ներ պահում, դուք ասեցիք, որ շատ կենդանիներ ունեք, հա, և հետո ընթացքում կարա դառնանք նաև, հա, այդ խնդրին, որը բավական մեծ աղմուկ անեց, դուք ոնց եք գնահատում։ Մոդամորում է 8 տարի արդեն ցիկ բայեմ, դրանից առաջ անասուններ տավարեմ, բայ խոզեմ, բայ շներ, դող, ավ, ցինք, ցինք դաժի գայլի ցակ եմ բայել, տեսել եմ սարն էինք, տեսա գայլի մերը չկար, ես իմ այդ ինչ էր եղել ցակին, կամ նվաս ցակ էր, այդ ցակին բերել բայել եմ, ու ինքնի ա, ցինք 10 տարի ապրելուց հետո ինքը սատկել է։ Հիմա ինչ եք պահում, ինչ ունեք, քանի ծի ունեք։ Հիմա 3 հատ ծի ունեմ, շներ ունեմ, մեր կամպերներից ունեմ, ես եմ, բայք էլ, աղագունակներ ունեմ, որոշ ներկայացնենք որպես ծին բիզնես, որպես ծի ումար եմ, է բիզնեսի մար եմ կենտանում տանջեր, դիկտպես բան չի կարնայանի, քանի որ ծի պայեմ գը 8 տարի ամենակիճ է, բանը, իսկ ֆայտանը սարկել եմ ես տարի հունիս ամսին, ես առաջ հունիս ամսին բրծեմ, եթե որպես բիզնես նայեն, կամ ֆայտանը տարի առաջ կսարկեի, կամ ծինք պայեի ես տարի հունիս ամսից, կենտանասերներ ենք, ունինք կենտաններ, են կենտանիներն է ճոգի ամենալավերն ենք, ասենք Հայաստանում ունեցած միշտ իմ որը պայել ենք, ամենալավն ենք պայել ու ամենալավ ենք պայել, ամենալավ ձևերով ենք պայել, ֆայտանը ես եմ սարկել, արդեն կենտաններին ծանոթ էի ու սաղ սարկել եմ ես, որ կենտանիների համար հեշտ է անի, ասենք համ սիրուն է անի, համ լավ է անի, առաջնա հերթ ասենք շեշտ ստայել եմ, որ ֆայտոնը հեշտ է դա, թեթև է դա, որ կենտանն է ինչ տանջում։ Ինչպես է կանրադառնում այդ աղմուկ հանաս տեսանյութին, նախ ներկայացրեք որտեղ էր այդ տեսանյութից կտոր կար, որ ձին վնասված էր, Երևան էիք գնացել, տուրիստ էիք տարել Երևան, մի հատ ներկայացրեք։ Ժողովուրդ, ուրեմն դուք տեսակ բանը, ուտեղ էին, այստեղից եմ ձին լծել, ձին ստեղից, ստեղ ձին լծել ենք, այդ օրը թազա խամուտ էի բերել, այդ խամուտով լծել եմ ձին, խամուտի վրա ես նայել եմ, որ դուրս եկած մեղ, փետ, ասենք, որոր կրա վնասված կեն է ձիուն, նայել եմ չի եղել այդ ամեն ինչ է, ստեղից լեծի, իջել եմ հասել եմ մինչև Շիրազի ու այդ Աբովյան փողոց այդ խաչմերուկը, իջա տեսա բան էր էր է, մազոլ էր էր է, այսպես զարգել էր բան խամուտ է, դիկ ժով, թե չմարդ Աբովա գրված չէ դորից, ինչ խոր մարդ կոշիկը կարնի չի դետիք, պետի զարգ է, թե չի զարգ է, տեսել եմ, որ զարգած էր, իջել եմ արդեն, սածից տեղը անասնապիկ անեց, տեղը պրեվ եքսվել էր, ինչև էտ արդեն իանքոր եկան, էտ աղմուկ հանելը չի դեմ, ինչ արդեն տեղը կսած մշագած էր, ետե ինկը չգար ուսպես անտատ պանի չէ հերահեր էր, ես սպասերիկը, որ ես ծին կանդեինք բերեինք, դղիկը ես սև ծինք բերեի, մոտը սև ծինք լծեի կարկեք բերեի տուն, կամ արդենք մնային դեղ կաշխատելու սև ծիով, սպիտակ ծիունք բերեի տուն, բրստավոր հա հերահերեց, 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 արդեն դորից հետո, սենք, որ էլ, սենք, դե վերջը, մարդ համպերություն ունի, այդ բաժակը արդեն, որ հասկնայի, որ արդեն կերա լծվի, զուդի անց մագարդակին չիշնելու խատեր, թող այդ ծիով ես եգել եմ, չուլոշնի անցել եմ, նոր սև ծիոն բերել է ձել ենք, յով, սիկ ես ծի տանել, բերել ես լծել ես կան ավտոների մեջը, հետիք հեշտ բան չէ, սենք ավտոյից իշնել տուր պադել չէ, որ սաղ կերանան են են։ Բայդ ոնց տեսան իրենք, որ ծի ու վրա վերկա։ Դե ժով, որդ ինկե հին սկզբից եգել էր, էլ է նախկան վերկը տեսնել է արդեն ծի ուն են որ արդեն, որ ծի է կարկեն, կարկեն ծի է լծվել, ինկը դորից արդեն կանկեն էր, սենք իան զուտ ինչ որ մը անամ անգար, դա ժե դեղ նշվավ ծի ու ոտների վրա մատներ կա, հեմ որոշտանք ձեզի ծույց կուտամ, դիկ պես ծի չկա որ երևի չունեն այլ, ինչ որ մարդը մատներ չունեն այլի, սենք այդ մատները որպես վերկ ծի ու ոտների վրա, որպես վերկ բանեն էին, որ դիկ վերկն է էլի, ծի ու ոտները վերկով դու կշես կտանջես կը, իան զուտ են սենք ինչ ախսեմ ես ձեզի, մանա էր, պետք որ ինքը բանում խոսար, ուսպես մի ադամ շուխուր հաներ, եթե իանքը կան սարդացավ էին, ու պես իսկական իրոքից կենտանասեր էին, ոչ թե սպես ինչ ախսեմ ես ձեզի, կլյա ուզասեմ, շարլատանություն սեմ, մարդկանց անունների հետ խաղալ սեմ, չի դեմ ես ձեզ ինչ բարվ դիկ պենտագեր եմ, իանց կայլը որդև ես է չի դեմ, սենք ադիկ մենակ իանք գիտեն էլի, իանք կմտաց են այդ ամենի ճով ինչ ախսենք են են, ես չեմ կրան իանց է ազին պենտագի գտնիմ, սենք, եթե կան կենտանասեր էին, կան
իր անձնագարագերած որ կենտանին շատ վատ վիճակի էր, այդ ամենիչից հետո թեթո մի ադամ կային կենտանու կողքը, կային էին տեսնեին այդ կենտանին ապրավ թե սատկավ, կամ կարող է այդ կենտանուց բացի 100 ադ այդպես իր անձնագարագերած խոշտանգված կենտանիներից կար, հետո հլը մի ադամ հետևողական էին այն թող կային տեսնեին իրանք, այդ երբ հետաքրքրվան մի ադամ եկան տեսան լավ էր վատ էր այդ կենտանին, այդ իր անձնագարագերած խոշտանգված կենտանին ապրավ թե չապրավ. Լավ, մի հատ տեսանյութ նաև կար, որտեղ ձիու ոտքերը ծալվում է եւ դուք եք հա երևի թե ուրիշ մարդը ոտքով խփում է։ Ժողովուրդ, դիք ես չեմ, նայեք, եթե ուշադիր նայեք վիդեոյի մեջ, դաժե Գյումրիում չէիք։ Ձիուն ես ինչ կան, ասենք տեսել եմ, ես իմ կարծիքս կգրամ, ասեմ, այդ ձինը խոշտանգված ու հյուծված ձի չէ։ Ձիու ոտների տակը եթե ուշադիր անիք սլագը, հետո դուք եթե տեսնիք առանց այդ մինչև այդ մարդկանց իջնել է, ժողովուրդ, չմտածեք թե այդ մարդկանց կճանչեմ կամ չգիտեմ ինչ, չէ, իրոքից ոչ չգիտեմ այդ մարդիկ ով են, պրոստա ես չեմ սիրել մարդուն չգիտենալով քննադատել կամ էլ այն օրցեն ժողովրդական ասացված կա է, ես ձգնի տանագավորները շատ են, մի ադամ հասկանանք էլ տեսնենք ինչ են պատճառ, ես իմ տեսնելով ես ձին սլաց, երևի ոտները սլաց ու ինքը բավականին ուժեղ ու առողջի էր, եթե տեսակ ասենք ինձի քնճականն է ցույց տվել որ հաստատեմ դիգիմը եթե չէ փոքր սպես մի ադամ շատ փոքր տանեմ, տեսա ցին ինքնի է բանով ինքը թերնիգոր կայնի ու ցին կայնի է, ասենք եթե յուծված ցի եղներ ինքը սովածությունից կամ ծառավ եղներ դորից ընկներ, հաստատեմ դեր ընկած կմնա, պես հաստատ ինքը չէր թերնիգոր ելներ ոդի կայներ, այդ մարդկանց էլ ես չեմ մեղադրը, որովհետև մարդն էլ մանկ եկած տեղը կրա ոդի տակը ինչ որ մի ադամ բանային է սլա ինքնի կամ պարտադի չէ ոդը կրա դառնա, դիք չի նշանակիով հիմա ես նույն ինչի եղել իմ ցիս չէ ժողովուրդ, եթե ուշադիր կնայեք ոչ կարկ կնե իմ կարկս, ոչ բայայի անձնավորություններն եմ ես կամ իմ ծանոթները չեմ ճանչել ոչ այդ մարդկանց, ասենք իմ ծանոթներից մեջ չեն, պես եմ ես ցեզի չի դեմ ով են այդ մարդը, եթե նայեք շենք շինություններից է Գյումրիում այդպես շենք շինություններ չկա, դրա համար երևի տպավորություն որ դուք Երևան եք տարել, այդպես չէ խոսակցություն, ես այնտեղ դաժե մի ադամ սոս ջանի բեգյան աննով ինչ որ կայքից ինձ էլի ես կսեմ, ես ոչ մտել եմ ոչ տեսել եմ ինձ ինչ որ ցույց են տվել, ես դիք ցեզի կսեմ ինձ ինչ որ կարում էր երե թե ինքը յանի իբր տեսել է թե ես Գյումրիից ֆայտոնով ցին քշելով գնացել եմ, ինձ ասել եմ այդ տղաներին չիդեմ իշ տղաների մասին է խոսքը, այնտեղ իջացնելուց հետո ցին արդեն հոգնած շուծված համոզված եմ նաև գրել էր սոված եւ ծառավ, դորմաց յու ոդները չի են դարգվել իան, ժողովուրդ եթե նայեք տարբեր ցեղատեսակներից երեն, մենակ որ սպիդակ ենել սպիդակ ենել սպիդակ դիք ասենք բավական չէ՞ լե մարդուն մեղադրել, հասարակ ծեզի բան կսեմ, կարկը իմ կարկս չէ, անձնավորությունները ես չեմ, Գյումրիում չէ, հետո ցիեի ցեղատեսակն է տարբեր է, ինչ մենակ սպիդակ որ գույները սպիդակ է, Անգլիայի թագուց ենել են սպիդակ, ուրեմն իմասին լավ, այսպես ամեն դեպքում քրեական գործ հարուցվեց, չէ՞, ինչ եղավ ընթացքի մասին կպատմեք, եկել են տեսել են ուրեմն ժողովուրդ քեննի ջնե փորձագետներով եկել են, անասնաբույժերով եկել են, տեսել են անասնաբույժերը իրենց կարծիքը եզրակացությունը տվել են որվեդանգավոր ծիու ոչ առողջությանը ոչ առավել եւս կյանքին վեդանգ չի սպառնա, եղել է խամուտի այդ շփումից այդ բանը մազոլի պես եղել է, հիմի կերտանք դուք եք տեսնիկ, եղել է խամուտի այդ շփումից ոչ մի միտում չկա, անասնաբույժերը տեսել են կենտանների խնանված վիճակը, որ ասենք իրանք ինչ ասենք պայված կունեն, կորձը ընտածքի մեջ է ճիշտ նսած չիդեմ էլ ուր է հասե, մենակ գիտեմ որ խամուտ է տարան փորձականության, այդ էդքան բան է, այդ խամուտը նոր է, նոր է խամուտը, հա այնտեղ նաև նշել էին ինչ որ երիգատից երիգատ չիդեմին ճեգան այդ խամուտը, ես ցույց տվեց որ այդ խամուտը երիգատ չէ, նույնիսկ քեննիջին երիգայությամբ մադներով ճարտել եմ այդ փեդը, մադներով չեմ ասել ծերով, մադներով ճարտել եմ, պետք եղավ արդեն խամուտը որ բերին ցույց կուտամ, հետո ինքը խամուտը պատրաստված pedagogan արդադրության է եղել, ասենք այնպես չէ ես եմ սարկե կամ ինչ որ մեկը սարկել է լավ չի սարկե, սովետի ժամանակվանից սարկել էին մարդիկ մոդները ունեին այդ խամուտը տվեցին ինձ, ես ցիուն քան տարի եք ապում կոնկրետ ու ինչ եք ինչպես եք կոչում, ես ցիուն եթե չեմ սխալվի 2017 կամ 18 թվականից նա 5 տարին որ հաստատ ունեմ արդեն մոդուս է, ինչ եք անվանակոչ իրան, Բույան եմ անվանակոչ, հենց այդպես անունը դարած բերեց Բույանին,
Ես մնաց անուն, որտեղ եսեք շատ սիրեմ, էլի բույան անունը ծիում էր։ Լավ։ Ձեզ քննադատեցին, բայց դուք կարծես արձագանք, որևէ արձագանք։ Շատ ճիշտ նսած, ես եմ ես ձեզի։ Քննադատողների մեջ այդպես մարդ չկա, դա որ կարելի էր իսկականից պատասխանել։ Ու չուզեցա այն թանկ ժամանակը, որը առանց այդ սուղը ու ասենք։ Մենակ մի բան եմ ասեմ, որ անգործությամբ մի զբաղվեք ժողովուրդ։ Այդ ժամանակը, որ ձեզի տվել է Աստված, օգտագործեք ապրելով, բարի գործը մենելով։ Ասենք քննադատելը ամենահեշտ բանն է։ Մարդ գիտե, չգիտե, նստի քննադատեգը։ Կային կենդանապաշտպաններ, կային բնապահպաններ, կային օրեգան, տեսան, ցիուն։ Ասենք ու հեշ մի կոմենտարիաներ իրանք չեն կարի, ուղագի համար ասենք դե զանգին, որ խնդրեմ, կարելի է կանք ձեր ցիուն տեսնենք, սյանջի չի կարելի։ Էգան մարդկանց տարածի էին ցան։ Տեսան, ասենք մարդիկ էլ ինչ ասեմ, տեսան որ յոգից կենտանիները պայված, խնանված կենտանիներ են, ասենք քսե ուղագի հենց իրանց խոսքեր եմ իքսեմ, քսե ուղագի չի կարելի մարդուն տալ առանց իմանալու թե ով է ինքը։ Լավ, ձեր անունը նկասեք։ Գևորգյան Արդուշ Արամի։ Դուք ասիք, որ սպորտաձևում եք։ Ազատ ոչ ինչ չեմ եղել, վնասվածքի պատճառով թարգել եմ սպորտս։ Եվրոպայի չեմպիոն եք եղել։ Դե բազմակի մեդալակիրներ եմ եղել, Հայաստանի հավաքականի բազմակի մեդալակիր եմ եղել, միջազգային շատ մրցումների ենք մասնակցել։ Ուղղակի ցենք պայմաններից ելնելով, վնասվածքից ելնելով թարգեցինք սպորտը։ Փորձե։